ինչ գնով եւ ինչ պայմաններով են հանգուցալուծելու այդ ակամարտությունը։ Եթե հիմա սեղանին դրված լիներ ինչ որ փաստաթուղթ, որը կընդհատեր ինչ որ զիջումներ եւ այս խաղացանը պատրաստելու կոնտեքստը կապվեր դրան, կարող է եւ դրանբանական լիներ, բայց այդպիսի փաստաթուղթ չկա, այսինքն չի քննարկվում որևիցե տարբերակ։ Խոսում են ընդամենը հասարակությունների խաղացան պատրաստելու մասին։ Մենք այսինքն տարիներ շարունակ ասել ենք, չէ՞, որ Ադրբեջանում ռազմատենչ ռետորաբանությունը, որ Ադրբեջանում պետական մակարդակով հակահայկական հայտարություններ են արվում։ Հիմա մենք ուզում ենք, չէ՞, որ պիսի Ադրբեջանում դադարեն ռազմատենչ հայտարությունները եւ դադարեն հակահայկական հայտարությունները։ Հենց սա է խաղաղության նախապատրաստումը։ Ռուբինյան, այժմ հիմնական խնդիրն այն է, որ մեր երկրի վարչապետի եւ Ալիևի միջեւ հանդիպումից հասարակությանը շատ բան այսպես հայտնի չդարձավ եւ որոշ ժամանակներ քննարկվում է, որ գուցե ներքին ինչ-որ քուլիսայի պայմանավորվածություններ, դավադրություններ գուցե կան, որոնց մասին չեն ուզում դասակել հասարակությանը։ Եվ կրկին, ես ուզում եմ հասկանալ, ինչու է այդ մտահոգ շրջանակները միշտ գնում այն կանխավարկածից, որ process-ը ընթանում է կամ ընթանալու է ի վնաս Հայաստանի։ Վարչապետը անադարձել է իր հանդիպումների Ալիևի հետ եւ չկա, չի եղել որևիցե բան, որի մասին հասարակությունը տեղեկացված չէ։ Սա է իրավիճակը եւ բնականաբար կլինեն շրջանակներ, որոնք կփորձեն սերմանել կասկած, բայց արդյոք այդ կասկածի տեղի կա, ես դա թողնեմ հանրության դատ։